Մարդու բան չէ՞ է, չէ՞։ Չէ։ Կարևոր է դա։ Ապա ես շուտով եմ, ես ասում եմ, բան չէ։
Բալիս, բալիս։ Բալիս, բալիս, բալիս։ Անդղել է, է։ Սրանք էլ է վնասվել։ Ապավա դրված է եղ է։ Ինչ է։ Կասկո է եղ է։ Կերյակ չեմ ձտարում։ Կերյակ չեմ ձտարում։ Կասկո չի, կասկո չի, ունե կասկո լին լավ կլ էլի։ Ավոր մի մեզ բարի խոսկե դուրը պես կարող ամեր տաները, կիչ պասկե հավեր ես մարդեն դային բնասան։ Նավատակը մարդ չի եղել է։ Չէ։ Ավտոն ասում մարդ, կարևորը մարդ թու բան չի եղել էլի։ Այս պատնել է փլը, չէ։ Այս այդ կրիչ ոնց էլ ենք։ Ես լավ վերևից ինգ է։ Կերեց։ Thank you.
Was ist denn Portela? Millionen von Nassabot. Արևայինները, չէ՞։ Մենակ Թեթևեն, թե իրանք վերևը թեթևա։ Վերևի մարդիկ թեթևեն։ Ծանր քաշային չեն, էլի։ Արևայինները ինյանն են, չէ՞։ Սրայտ, էրեջ։ Տանջ վար էլ է սոր։ Ես տոլ բենել է, չէ հինը։ Hadi bakalım.
Ում ես ուզում նմանվես ֆուտբոլում? Ֆուտբոլում։ Ում ես ուզում նմանվես ֆուտբոլում? Ալեքսյանո Ռոնալդոյին։ Ահա, բա դու։ Նեյմարին, Մբապեին։ Ինչ։ Բա Մխիթարյանին։ Չէ, ես բասկետբոլիստ եմ ուզում։ Ես էլ բասկետբոլիստ եմ։ Մայքլ Ջորդանին։ Հայսեր եմ։ Ես Սոլո։ Ես Քրիստիանո Ռոնալդո։ Ադու։ Մեսի։ Մեսի։ Ես Լևանդովսկի։ Ես մի հատ հայան։ Ես բասկետբոլ։ Ես կամ Քրիստիանո Ռոնալդո կամ Մբապե կամ Նեյմար։ Բայց կարմես գոլ խփես գոնե։ Ասա դու էլ պիտկինին ես նմանվելու։ Չէ՞։ Պիտկինին։ Ի՞նչ, իքի բիրա։